Ողջույն բոլորին, ես Գրիգորն եմ Առաքելյան, պրակտիկ նախագծի համահիմնադիրը ու մենք շարունակում ենք մեր առանց մոնտաժ վիդեոների շարքը, որի հիմնական նպատակը ճգնաժամի օրերին աջակցությունն է մեր գործարարներին եւ ինչու առանց մոնտաժ, ես նախորդ վիդեոների մեջ ասում եմ, պատասխանում եմ այս հարցին եւ հիմա էլ անդրադառնամ դրան, առանց մոնտաժ, որպեսզի յուրաքանչյուր վիդեոն մեկ դուբլով նկարենք եւ հնարավորինս բնական եւ օրգանիկ լինի, որպեսզի ձեր կողմից էլ նայելը լինի բավական հաճելի եւ բավական հեշտ, եւ եթե վիդեոյի մեջ տեսնեք տարբեր մանր եւ միջին եւ մեծ թերություններ, իմացեք, որ վիդեոները չեն մոնտաժվում, ոնց կան, այդպես մենք տեղադրում ենք մեր YouTube-ի ալիք։ Հիմա այսօրվա թեման վերաբերվելու է ճգնաժամին արձագանքելու մյուս կարևոր կետերից մեկին, որը բիզնես կրթության եւ բիզնես գրագիտության ավելացումն է։ Ինչու է հիմա դա դառնում շատ ակտուալ եւ ինչպես է առհասարակ բիզնես աշխարհը ապրել մինչեւ հիմա ու ոչ բոլոր գործարարներն են բիզնեսին վերաբերվել նաեւ գիտական մասից, այսինքն բիզնեսը որպես պրոֆեսիոնալ գործնություն, որը պահանջում է համապատասխան գիտելիքներ մենեջմենթի, վաճառքների եւ այլ ոլորտների վերաբերյալ։ Այսինքն, այո, բիզնես աշխարհը, բիզնեսմենների աշխարհը սովորաբար ոնց որ երկու մասից է բաղկացած եղել։ Մի մասի գործարարները բիզնեսն արել են իրենց ինտուիցիայով, իրենց փորձով, իրենց ինչպես անվանում են նյուխով, հա, իսկ մյուս տեսակի բիզնեսմենները դա արել են նաև գումարելով այդ ամենին կրթությունը, բիզնեսի կրթությունը, եւ առաջի դեպքում ա սովորաբար մեթոդը աշխատել եւ երկրորդ դեպքում աշխատել։ Ես կարծում եմ, որ ճգնաժամից հետո բիզնեսը ավելի ու ավելի շատ է պահանջելու հենց գրագետ մոտեցման, որովհետեւ եթե նախորդ մոտեցումը որոշակի ժամանակի եւ փորձի կոմպոնենտ էր իր մեջ պարունակում, այսինքն մարդը կարար աներ, սխալվեր, իր սխալների վրա կարար սովորեր, հիմա արդեն ոնց որ մենք այդ ժամանակը եւ այդ ակտիվները չունենք, որպեսզի շատ սխալվենք ու շատ մեր սխալների վրա սովորենք, պետքա սովորենք նաեւ, ինչպես ասում են արևմուտքում, best practice-ի օգնությամբ, այսինքն լավագույն փորձի կամ ուրիշի սխալների վրա պետքա կարողանանք սովորել, եւ մենք տեսնում ենք, որ ուրիշի սխալների վրա սովորելուց բացի նաև ուրիշի սխալների վրա եւ ուրիշի փորձի վրա բավական հետաքրքիր մեթոդոլոգիա եւ բավական հետաքրքիր գիտելիքի պաշար մենք ունենք, եւ վստահ եմ, դա որոշակի տեղայնացնելուց եւ որոշակի ձեր փորձով իրեն միքսելուց հետո դուք կստանաք հենց ձեր բիզնեսի համար օգտակար բավական շատ մեթոդներ եւ գործիքներ։ Եվ եկեք հետ հայացքով հասկանանք առհասարակ, երբ աշխարհում բիզնես կրթությունը որպես կրթության տեսակ ձևավորվել, ես կարծում եմ առաջին ամենահաջողված փորձը դա հենց Harvard-ի բիզնես դպրոցի փորձն է, որը սկսվել է 1908 թվականին, միտեղ իդեպ գրականության մեջ 1908 թվականն է նշվում, միտեղ 1928 թվականն է նշվում որպես հիմնադրման տարեթիվ, բայց ինչևէ, անցած դարի սկզբին ա ձևավորվել եւ հիմնադրվել Harvard-ի բիզնես դպրոցը, իսկ Harvard-ի ինստիտուտը որպես ավելի լայն մասնագիտություններ դասավանդող ինստիտուտ շատ ավելի վաղ է հիմնադրվել, եւ ինչով առաջացել անհրաժեշտությունը հենց բիզնես կրթության, ու ինչի է Harvard բիզնես դպրոցը հիմնադրվել հենց այդ թվականներին։ Փաստացի, մինչև Harvard-ի բիզնես դպրոցը 1800-ական թվականների վերջերից Ամերիկան կայացնում են եւ Ամերիկան զարգացնում են շատ հանճարեղ եւ հայտնի գործարարներ, որոնց հաջողության գաղտնիքը մինչև այսօր էլ պարզ չի, հայտնի չի, թե ինչպես են մարդիկ, Ռոքֆելլերը, Կարնեգին, Մորգանները, ինչպես են կարողացել առանց բիզնես կրթության ահռելի իմպերիաներ ստեղծել։ Եվ հետո, երբ իրենք արդեն հեռանում են կյանքից եւ բիզնեսը որոշակի պատրաստի վիճակում ստանում են իրենց նախորդները, այստեղ անհրաժեշտությունը առաջանում արդեն որոշակի գրագիտություն կիրառելով շարունակել այն, ինչ տվյալ մարդիկ, տվյալ հանճարեղ գործարարները ստեղծել են։ Իդեպ խորհուրդ տամ ձեզ, նայեք ֆիլմ հենց վերոնշյալ գործարարների մասին, ու վստահ եմ, նաեւ այս օրերին շատ լավ էներգիայի եւ շատ լավ մոտիվացիայի աղբյուր կլինի։ Ֆիլմը կոչվում է «Մարդիկ, ովքեր ստեղծել են Ամերիկան»։ Իդեպ վիդեոյի մեկնաբանություններում ես կդնեմ
հղումը եւ կարող եք նայել ֆիլմը, ու կտեսնենք թե իրականում ինչպեսի հզոր եւ ինչպեսի տաղանդավոր գործարաններ են իրենք եղել։ Հետեւաբար, եթե ձեր մեջ կա արդեն այն տաղանդը, որը եղել է ժամանակին Ռոքֆելլերի եւ մյուս հանճարեղ գործարանների մեջ, այսպես թե այնպես ձեր մոտ բիզնեսը ստացվելու է։ Բիզնեսը ստացվելու է նույնիսկ ճգնաժամի ժամանակ ու ճգնաժամից հետո։ Իսկ ինչ անել, եթե մենք բիզնեսում Մոցարտի չափ տաղանդ չունենք, հա։ Ինչ անել, եթե մեր տաղանդը 10 բալից, ասենք 10 համարենք տվյալ անձանց մոտ է եղել, մեր մոտ ասենք այդ տաղանդը 3 բալա, 4 բալա, 5 բալա։ Վստահ եմ, որ մնացած տարբերությունը պետք է իհարկե կոմպենսացնել հենց բիզնես կրթության և բիզնեսի գրագիտությունը ավելացնելու շնորհիվ։ Եվ ես վստահ եմ, որ հիմա դա արդեն անփոխարինելի է լինելու, որովհետև այն բիզնեսը, որը մենք անում ենք հիմնվելով մեր արդեն գոյություն ունեցող տաղանդի վրա, այնուամենայնիվ ինքը մոտավորապեսով արվող բիզնես է եղել, կամ ժողովուրդը ինչպես ասում է, աչքաչափով արվող բիզնես է եղել։ Հիմա արդեն մենք պետք է իհարկե վերադառնանք հենց գրագետ բիզնեսի վարման կանոններին։ Հիմա մենք մեր հաջորդ հոլովակների ընթացքում պարբերաբար տեղադրելու ենք կառավարման վերաբերյալ վիդեոներ, որոնք բիզնեսի ամենակարևոր ողնաշարի ստեղծմանն են, հա, ուղված լինելու։ Այսինքն, եթե մենք կարողանանք ճիշտ կառավարել բիզնեսը, մնացած բլոկները, վաճառքը, արտադրությունը, մարքեթինգը, PR-ը, մնացած բլոկները կարողանանք սինխրոն ճիշտ համատեղել նույն գործնեության հարկի տակ։ Այսինքն, մեր հետագա բոլոր վիդեոների հիմնական ուղղվածությունը լինելու է հենց կառավարումը, ու մենք ուսումնասիրելու ենք կառավարման ոչ միայն մեկ մոդել, այլև բազմաթիվ մոդելներ, եւ դուք ձեր բիզնեսում կարողանաք վերցնել եւ ներդնել իմ նշած, իմ ներկայացած, իմ մատուցած մոդելներից որը որ կգտնենք, որ ամենահարմարն է ձեզ, ձեր բնավորությանը, ձեր մենթալիտետին, ձեր գործին եւ նաեւ ձեր նպատակներին։ Եվ այսօր ես ուղղակի որպես անոնս, հա, կարճ կխոսեմ մենեջմենթի գերմանական մոդելի մասին, որին ես պարբերաբար ժամանակ առ ժամանակ անդրադառնալու եմ ու ավելի փակագծերը բացելու եմ։ Քանի որ ես ամեն հոլովակը փորձում եմ 10-12, մաքսիմում 15 րոպեում ավարտեմ, կարճ հիմա անոնսը կանեմ եւ հետագա մեր մյուս հոլովակների ընթացքում մենք ինչ ասել է բիզնես գրագիտություն, այդ ամենը կսկսենք լուսաբանել եւ իհարկե կսկսենք նաեւ հիմնական վեկտորը պահել մենեջմենթի ուղղությամբ, որովհետեւ ես կարծում եմ, որ մենեջմենթը Հայաստանում շատ կան բիզնես կուրսեր, ու բոլորին էլ ես հարգանքով եմ վերաբերվում, բոլորից էլ սովորելու բան ունեմ ես ինքս, ու վստահ եմ նաեւ բոլորս ունենք սովորելու բան, բայց մենեջմենթը կարծում եմ ամենակարևոր բլոկն է ու ամենաշատ կարիք ունի լուսաբանման եւ ամենաշատ կարիք ունի մեր կողմից կիրառման եւ ներդրման այս ճգնաժամի ժամանակ։ Հետեւաբար, ամփոփելով առաջի հատվածը վիդեոյի, ասեմ, որ հիմա արդեն բիզնես կրթությամբ բիզնես անելը կամ ուրիշի փորձի վրա սովորելը դառնում է առաջին անհրաժեշտության պահանջ ճգնաժամի կողմից դրված, եւ այն, ինչ մենք անում էինք առաջ, մասամբ մեր աչքաչափով, մասամբ մեր փորձով, մասամբ սխալվելու իրավունք մեզ վերապահելով, հիմա արդեն այդ ամեն ինչը գնալով էլ չի աշխատելու, կամ ուղղակի մենք ժամանակ եւ փող չենք ունենալու, որ սխալվենք, հետո այդ սխալը շտկենք։ Եվ ասացի, որ առաջին հենց բիզնես կրթության քայլերը հիմնավոր արվել ԱՄՆ-ում 1908 թվականին Հարվարդի բիզնես դպրոցի հիմնադրմամբ, եւ դպրոցի նպատակը նաեւ եղել է այն, որ արդեն նախորդ հարյուրամյակում մեծ հանճարեղ գործարանների ստեղծած բիզնեսները կարողանան շահունակեն եւ առհասարակ ինստիտուցիոնալ եւ գրագետ մոտեցում ցույց տան բիզնեսին որպես այդպիսին։ Հիմա գերմանական մոդելի մասին։ Գերմանական մոդելով աշխատում է Volkswagen Group-ը, եւ եթե դուք նայեք համացանցում, թե քանի ավտո արտադրողներ են մտնում գրուպի մեջ, կպատկերացնեք, թե մոդելը ինչքան էֆեկտիվ է։ Իրականում մոդելի հիմնական ու կարևոր մեսիջը հետեւյալն է. Բոլոր բիզնես process-ները, որոնք կան ձեր բիզնեսում, պետք է գրված լինեն, եւ այն, ինչ գրված է, պետք է արվի։ Այսինքն, առաջին ամենակարևոր թեորեմը հետևյալն է. ինչ արվում է ձեր բիզնեսում, պետք է գրված լինի, իսկ ինչ գրված է, պետք է արվի։ Իսկ ինչ ասել է, պետք է գրված լինի։
Ուրեմն ցանկացած business process, պատկերացրեք դուք նկարում եք ամբողջ ձեր business-ը, ասենք մի հատ մեծ օղակ եք պատկերում եւ վերցնում եք մի կտոր, օրինակ վաճառքի բլոկը ձեր ընկերությունում եւ առանձնացնում եք այն գործառույթները, որոնք արվում են ձեր վաճառքի փուլում եւ գործառույթ ասելով, business process ասելով, եկեք նաեւ իրեն անվանենք, այն որ սովորաբար մարդն ասում է գործեմ անում, հա, կամ դուք որպես businessman, որ ասում եք հիմա գործեմ անում, այդ գործեմ անումը, այդ process-ը ինքը իմ ասած business process-ն է։ Այսինքն, եթե յուրաքանչյուր աշխատող գրի, թե ինքը ինչ է անում այդ պահին, դրանք յուրաքանչյուր այդ միավորը ինքը business process-ը, այլ հարց է, ինքը լավ արվում, վատ արվում, էֆեկտիվ արվում, ոչ էֆեկտիվ արվում, դրանք լրիվ այլ հարցեր են։ Այստեղ մենք ուղղակի պետք է ճանաչենք, նայելով մեր բիզնեսին, պետք է ճանաչենք business process-ները եւ պետք է իրարից առանձնացնենք։ Հետո մենք երբ որ դա կճանաչենք, մենք դա պետք է գրենք թղթի վրա կամ իհարկե կարող եք էլեկտրոնային գրեք եւ յուրաքանչյուր process պետք է գրվի հետեւյալ ոնց որ ասած բլոկները ներառելով։ Առաջինը, ինչ է արվում boom business process-ը, երկրորդը, ինչպես է արվում, նկարագրում ենք process-ի անելու եղանակը, ինչի համար է արվում, նկարագրում ենք նպատակը տվյալ business process-ի եւ ինչու է արվում, նաեւ պատճառը, թե մենք ինչ ենք հենց այս business process-ը ընտրել որպես լավագույն տարբերակ միգուցե կամ այդ պահին մեր կողմից ընտրված տարբերակ։ Միգուցե մենք չպետք է այդ business process-ը անենք, միգուցե դա պետք է outsource անենք։ Սրանք են հարցերն են, որոնց մենք դեռ անդրադառնալու ենք, բայց առայժմ ինչ ենք անում, ինչպես ենք անում, նպատակը ինչի համար ենք անում եւ պատճառը ինչու ենք անում։ Եվ նաեւ հաջորդ կետը, ով է պատասխանատու այդ business process-ի համար եւ ով է անձամբ անում այդ process-ը։ Պատկերացրեք հաշվապահական ինչ որ գործառույթ է, այսինքն հաշի ֆակտուրա է գրվում, հա։ Ինչպես է արվում, նկարագրում ենք process-ը, էլեկտրոնային համակարգով հավաքում ենք մենք մուտքի գաղտնաբառը, մտնում ենք, այսինքն նկարագրում ենք process-ը ինչպես է արվում, նկարագրում ենք նպատակը process-ի, օրինակ արվում է, որովհետեւ օրենքի պահանջով պետք է ապրանք առաքումից առաջ, օրինակ փաստաթղթավորվի համապատասխան հաշիվ ապրանքագրով, ինչու է արվում, այստեղ մենք անելու բան չունենք համարը, ինչու, որովհետև դա էլի օրենքի պահանջն է, այսինքն ինչուն եւ պատճառը եւ նպատակը այս դեպքում համընկնում են, եւ ով է անում եւ ով է պատասխանատու, ով է անումը դա հաշվետարն է, իսկ ով է պատասխանատու գլխավոր հաշվապանը կամ տնօրենն է։ Այսինքն մենք նկարագրեցինք մեկ business process շատ կարճ, եւ եթե մենք բոլոր business process-ները այսպես նկարագրենք, մենք առաջին քայլն ենք անում գերմանական մենեջմենթի մոդելի հիմնադրման համար, եւ հետո արդեն մենք յուրաքանչյուր աշխատակից ընդունելուց եւ ազատելուց մենք արդեն տալիս ենք պատրաստի բիզնես process-ների ցանկ, որտեղ ամեն ինչ նկարագրված է։ Նույնիսկ ես ասեմ, գերմանական մոդելի մեջ, եթե ձեր ընկերությունը պիցա է պատվիրում ընդմիջմանը, նույնիսկ պիցա պատվիրելու ձևն է նկարագրված, պատասխանատուն է նկարագրված, կարգն է նկարագրված։ Եվ այստեղ ուղղակի մենք յուրաքանչյուր աշխատակցի տալիս ենք փաթեթ, փաստաթուղթ, որտեղ բոլոր իր կողմից կատարվող բիզնես process-ները նկարագրված են։ Հետո երբ մենք ամեն ոլորտին այսպես մանրակրկիտ անդրադառնանք, մենք առաջին հարկը կառուցում ենք մենեջմենթում եւ հետո մնացած հարգերը կառուցելու համար մենք նոր հոլովակներով կանդրադառնանք հաջորդ կետերին, ուղղակի հիմա միայն ուզում եմ ավելացնել, որ երբ որ դուք բիզնես process-ները նկարագրեք ու այդ փաթեթը տակ օրինակ ծրագրավորողներին, շատ ու շատ բիզնես process-ներ հնարավոր է լինելու ավտոմատացնել, եւ արդեն քանի դուք նկարագրել եք, քանի մանրակրկիտ գրել եք, դա նաեւ տեխնիկական առաջադրանք է հանդիսանալու շատ ծրագրավորողների համար, ու միանգամից իրեն կարողանալու են ասել, հիմա արհեստական ինտելեկտի այսօրվա պայմաններում կարող են դա ավտոմատացնել, թե չեն կարող ավտոմատացնել, կարող են դա անել այնպես, որ ռոբոտը անի մարդու փոխարեն, թե չեն կարող անել։ Դե, առայժմ այսքանը, հետագա վիդեոներում մենք էլի այս թեման կզարգացնենք, իսկ առայժմ միայն խորհուրդս հետևյալն է. Եթե որոշեք աշխատել գերմանական մոդելով մենեջմենթի, ապա սկսում եք process-ները հաշվառելուց եւ նկարագրելուց, ինչ է արվում, ինչպես է արվում, ինչու է արվում, ինչի համար է արվում, ով է անում process-ը եւ ով է գլոբալ պատասխանատուն տվյալ business process-ի համար։ Всё,
Arajem eskana, sirov că lăsăm naiv zer harțele, sirov că lăsăm naiv zer business-i, modelneri, necaragire, iete ducuzume, ghesim ca arțic nasem te managementi vor, modele duc întreg, hântrem, mecne banul sunerim ca o grel. Ies, aș hatumem SSS business-ul, cam es business model ne in business model. Zer ca arțic o voră, că linii la vagoin, managementi modele introducțiune, hence mer, business-i hamar, ies sirov im ca arțic o zeret, că chisfem, ief. Խորհուրդներով նույնպես կգիսվեմ։ Բաժանորդագրվեք մեր YouTube-ի ալիքին ու հաջորդ հոլովակներին կարծում եմ կհետևեք ու շաբաթվա ընթացքում 2-3 հոլովակ ես անպայման կտեղադրեմ։ Եվ ասեմ նաև, որ մենք մայիսի 5-ին սկսելու ենք կուրս, գրեթե անվճարալինելու կուրսը, նպատակը ճգնաժամի պայմաններում օգնել մեր գործարարներին ու ճգնաժամային կառավարումն է հիմնականում կոնտենտը լինելու։ Ես բացի անվճար վիդեոներից նաև կոնկրետ խորացված մասնագիտացած կուրս եմ պատրաստել և մայիսի 5-ին մեկնարկելու եմ, եթե կուզենաք կուրսին մասնակցել, մեկնաբանություններում գրել, ուղարկել ինձ պայմանները և մեր թիմի անդամները ձեզ նաև կսանձնեն կուրսի պայմանները, հետ էլի եմ ասում, կուրսը գրեթե անվճար է ու նպատակը իմ մարդկանց աջակցելն է իրենց բիզնեսներում այս դժվար ժամանակներում։ Այսքանը, մինչ հաջորդ հոլովակ, առողջ եղեք, ուժեղ եղեք։